Dusteu ove sara. Hm? Jeske zinči amaren pohtalis. Hort kastium haknes, zernere dnes džebet, ke šef zgazu farfaras? Ես ինչ կարող եմ անել, որ չեմ արել պարոն Բեկնազարյան։ Հարա դու կարող ես դեմ մեխի գլուխես։ Ո՞վ ուզում մտնում է, ո՞վ ուզում դուրս է գալիս, ո՞վ ինչ ուզում անում է այստեղ։ Եկել աշխատողներիդ վրով անցել են, դաժե լայախ չես արել, միած զանգես ինձ ասես։ Գալիս եմ ստեղ եմ իմ անում։ Դավայ մաքրու արս տեից, հետ ֆրիկին ասաթողկա։ Դու իմ ձեռքով ես գնալու, Պալայան Սպարտակ։